Բարև ձեզ, դուք դիտում եք ՄՈԱՄԲԵ-ն հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Անժելա Սարոյանը։ Թիմի անդամներով քննարկել ենք և սկզբունքորեն պատրաստ ենք ստորագրել Եվրամիության առաջարկած փաստաթուղթը։ Այս մասին հայտարարել է Վրաստանի խորհրդարանի ղեկավար Արչիլ Թալակվածը։ Նրա խոսքով նշված փաստաթուղթի հետ կապված կան մի քանի հարցեր, որոնք պետք է քննարկվեն։ Սկզբունքորեն պատրաստ ենք ստորագրել հաշվի առնելով, որ մեր գործընկերները մեկ անգամ ևս կֆիքսեն, որ խորհրդարանական ընտրություններն անցկացվել են արդարության և ժողովրդավարության սկզբունքների հիման վրա, ինչպես արտացոլված է ԵԱՀԿ զեկույցում, և որոնց հրավիրում ենք 2020 թվականի խորհրդարանական ընտրությունների քննարկմանը մասնակցելու համար։ Այն պայմանով, որ հետագայում բացառվի ընդդիմության կողմից քաղաքական միջամտությունը ցանկացած քրեական գործի լուծման գործընթացին և ցանկացած վիճերի գործ կստանա միայն իրավական գնահատական, որի համար հրավիրում ենք միջազգային իրավական փորձագետներին, հայտարարել է Թալակվածը։ Նախագահը Գյորգի Ռուային համաներում կշնորի այն դեպքում, եթե միջնորդները հայտարարեն, որ կողմերի միջև ձեռք է բերվել պայմանավորվածություն։ Եթե կշերքին նժարին դրված է երկրի քաղաքական փակաղուց դուրս գալը, կայունությունը, առաջընթացը և դրա ապագան, նախագահի պարտականությունը հենց այնն է, որ սեփական տեսակետներից և սկզբունքներից վեր դասի երկիրը։ Այս ամենը հաշվի առնելով պատրաստ եմ կայացնել ինձ համար իսկապես սկանդալային որոշում։ Նշված որոշումը կկայացնեմ միայն ու միայն վերը նշված պայմանով։ Այս քայլը պետք է լինի ճգնաժամի ավարտի վերջին ակորդը և հարթի ճանապարհը, որպեսզի երկիրը և խորհրդարանը գործեն դեպի նորմալ քաղաքական ռեժիմով և հաղթահարեն մարտահրավերները։ Սա նշանակում է, որ իմ որոշումը կյանքի կոչվի միայն այն ժամանակ, երբ մի կողմից կողմերը ստորագրեն վերջնական փաստաթուղթը և մտնեն խորհրդարան, իսկ մյուս կողմից Եվրամիության և ԱՄՆ ներկայացուցիչները հայտարարեն, որ ձեռք է բերվել համաձայնություն, համաներման ակտը կստորագրեմ դրանից հետո մեկ շաբաթվա ընթացքում, հայտարարել է Սալոմե Զուրաբիշվինին։ Գիրչի կուսակցության անդամները գնացել են խորհրդարան, սակայն սեփական պահանջներով։ Խորհրդարանական գործնեությունը կսկսեն այն պարագայում, եթե բավարարվի իրենց պահանջները։ Նրանց օրենսդիր մարմին մուտքի անցակարտը, ինչպես իրենք են նշում, տվել է Ալեկո Էլիսաշվիլին։ Իրենց փոխացմամբ խորհրդարան կգնան ամեն օր և կգործեն իրենց իսկ սահմանած օրակարգով։ Օրենսդիր մարմինը կլինի գիրչի թագավորությունը, այստեղ թագավորության սահմանադրությունն է։ Այն կարգը, որով մենք մտել ենք այստեղ։ Սրա հիման վրա կգործենք և ներսում, և դրսում։ Կարդացեք, մեր սահմանադրությունը դուք պետք է իմանաք, որպեսի ավելի հեշտ լինի մեզ հետ շփվելը։ Պետք է իմանաք, ով ենք մենք, ինչ է գրված այստեղ, շատ ենք խնդրում։ Կարդացեք ուշադիր, հայտարարել է Վախտանգ Մեգրելիշվին։ Վերջիններս ընդունում են Եվրոպական խորհրդի նախագահի հերթական առաջարկը։ Առաջին ստրավրողն էլ հենց իրենք են։ Նույն քալին են պատրաստում դիմել նաև Լելո, Աղմաշենեբելի շինարարի ռազմավարություն և քաղաքացիներ կուսակցությունների անդամները։ Ինչ վերաբերում է կողմերին Շարմիշերի առաջարկած փաստաթղթը։ Ստորագրող անձինք պարտավոր են ստորագրելուց մեկ շաբաթվա ընթացքում արձագանքել քաղաքականացված արդարադատության երկու հարցին՝ համաներման հայտարարությամբ կամ նման արդյուն գրանցող միջտոցների ձեռնարկմամբ։ Մասնավորապես խորհրդանում ներկայացված կուսակցությունը պետք է նախաձեռնի համաներման մասին օրենք, որը կվերաբերի 2019 թվականի հունիսի 19-ից 21-ի բողոքի ցույցերի հետ կապված բոլոր խախտումներին և ձերբակալությունների։ Նոր փաստաթուղթը ներառում է հետագա ընտրությունների հարցը ևս ըստ որի, եթե հիշող կուսակցությունը տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում գրանցի 43%-ից պակաս աջակցություն, ապա վրացական երազանքը 2022 թվականին նշանակում է արտահերթ խորհրդանական ընտրություններ։ Ընտրական բարեփոխումների համաձայն հաջորդ խորհրդանական ընտրությունները կանցկացվեն ամբողջությամբ համամասնական ընտրակարգով և հաջորդող երկու խորհրդանական ընտրությունների ընտրաշեմը կկազմի միջև 2%։ Կար հարցերը նշում են, որ Շարմիշերի փոփոխված փաստաթուղթը համարում է հավասարակշռված ու իրատեսական և այժմ սպասում է կողմերի որոշմանը։ Փողզիչման գնալը Վրաստանի համար ուժ է։ Վրացիներն արժանի են, որ իրենց ամբողջ խորհրդարանն աշխատի իրենց համար։ Այս մասին հայտարարել է Վիոլա ֆոն Կրամոնը։ Եվրախորհրդարանը հույս է այդնում, որ Եվրախորհուրդը և Եվրոպական խորհրդի նախագահ Շարմիշելի արդար ճշգրիտ և վերջնական առաջարկը համաձայնություն կբերի կողմերի միջև։ Այժմ կորոնաթվերի և համաճարակաբանական իրավիճակի մասին, երկրում սկսվել է վարակի 3-րդ ալիքը։ Այսօրվա վարակման դրական ցուցանիշը կազմել է 5.93%, երկրում ընթանում է վարակի ներքի տարածում և գրանցվում վարակման կրկնակի դեպքեր։ Երեք կատարվել է 9750 թեստավորում և արդյունքում բացահայտվել կորոնավիրուսի 578 նոր դեպք, ապաքինվել 659 և մահացել 10 վարակագիր։
Հաստատված 578 նոր դեպքերից ամենաշատը 321-ը գրանցվել է Թբիլիսիում, իսկ մարզերում վարակման դեպքերի թվերը հետևյալ տեսքն ունեն. Աջարիա 57, Իմերետ 35, Քվեմո Քարթլի 20, Շիդա Քարթլի 7, Գուրիա 16, Սամեգրելո Զեմոսվանետի 80, Կախեթի 23, Ցխեթամ Թիանետի 10, Սամցխնջավախեթի 9, իսկ Ռաճալեչխոմի և Քվեմոսվանետի ոչ մի դեպք։ Այսօրվանից բռնազատված 10-ից տեղափոխված քաղաքացիների համար մեղմանում են սահմանափակումները։ Բռնազատված Աբխազիայից Ռուխի գյուղ է տեղափոխվել ավելի քան 120 մարդ։ Նրանք թեստավորվել են եւ այլևս հարկավոր չի անցնել հնգորիա կարանտին։ Զուգդիդի հանրային առողջության կենտրոնի ղեկավարի խոսքով ոչ ոքի մոտ չի հաստատվել COVID-19-ը։ Զուգդիդի համայնքապետարանի քաղաքապետարանն են կուրջի կամրջի վրա կազմակերպել են մի քանի փորձարկման սենյակ, սպասման տաղավար եւ 4 վրան։ Տեղում իրավիճակը վերահսկում է քաղաքապետարանը։ Կորոնադեպքերն ավելանում են նաև մարզերում։ Գորիայում տիրող բարդ համաճարակաբանական իրավիճակով պայմանավորված դպրոցների և պակարմարտեզների մեծ մասում ուսուցումն անցկացվում է հեռավար ռեժիմով, ինչ վերաբերում է Շրոմայում, Ճոնագորիում և Չոչխաթիում գյուղերի ոստիկանության հատուկ անցակետերին, ապա դրանք այսօրվանից այլևս չեն գործում։ Հիշեցնենք, որ երկու շաբաթվա ընթացքում վերոնշյալ գյուղերում ելումուտ անող քաղաքացիները ջերմաստուգվում էին, անհրաժեշտության դեպքում նաև թեստավորվում։ Երկրում ընթացող COVID պատվաստումները եւ առողջության առաջնային պահպանման բարեփոխումներն էին Եկատերինե Տիկարաձեի եւ ՅՈՒՆԻՍԵՖ-ի տարածաշրջանային տնօրենի հանդիպման քննարկման հիմնական թեման։ Հայտնի է դարձել, որ Եվրամիության ֆինանսական օժանդակությամբ կմեկնարկի առաջնային առողջապահության հաստատություններում հեռաբժշկության ներդրման գործընթացը։ Նախարարը խոսել է նաեւ իմունիզացիայի գործընթացի վերաբերյալ։ Իրավապաշտպանների կողմից իրականացված դիտարկման արդյունքում երեկվա ընթացքում ողջ երկրի մասշտաբով գրանցվել է COVID-19 դեմ պայքարի կանոնակարգերի խախտման 1591 դեպք։ Վարչական իրավախախտումների մասին օրենսգրքի գրքի համաձայն ոստիկանությունը տուգանել է 157 ֆիզիկական և 1 իրավաբանական անձի։ Վերջիններս պարետային ժամը խախտողներ են, իսկ մյուս մասը 1234-ը դիմակրելու կարգը խախտողներ։ Բացի այդ 199 քաղաքացի տուգանվել է դիմակրելու կանոնը կրկնակի խախտելու համար։ Ներքին գործերի նախարարությունը քաղաքացիներին կրկին կոչանում հետևել գործող սահմանափակումներին, հակառակ դեպքում կկիրառվեն օրենքով նախատեսված համապատասխան միջոցառումներ։ Իսկ աշխարհում կորոնավիրուսային հիվանդության դեպքերի թիվը գերազանցել է 142 միլիոնը։ Անցած գիշեր COVID-19-ի հաստատվել ավելի քան 809,000 մարդու մոտ և մահացել 11,481-ը։ Նոր դեպքերի ավելի քան 33%-ը գրանցվել է հարավարևելյան Ասիայում, ծանր իրավիճակը նաև Հյուսիսային և Հարավային Ամերիկայում ու Եվրոպական տարածաշրջանում։ Սակարտվելոս բանկի վրա հարձակման գործով ձերբակալված Նիկոլոս Ծուրծյումեի փաստաբանի խոսքով գործողությունը բողոքի արտահայտման ծայրահեղ տեսակն էր։ Իրավապաշտպանի փոխանցմամբ իր պաշտպանյանը դեռ օգտվում է լրելու իրավունքից, սակայն կատարվածով մտահոգված է ու ներողություն է խնդրում հասարակությանը և Սակարտվելոս բանկին։ Փաստաբանի խոսքով նախատեսվում է փորձակնություն պարզել նրա հոգեկան առողջության վիճակը։ Տեղեկացնենք, որ ձերբակալվածին սպառնում է 9-ից 14 տարի ժամկետով ազատազրկում։ Ինչ որոշում կկայացնի կառավարությունը Նամախվանի հիդրոէլեկտրակայանի վերաբերյալ, Ռիոնի գերչում պահապանները սպասողական ռեժիմում են։ Բողոքի ցույցի կազմակերպիչներից Վարլամ Գոլետյանին հայտարարում են, որ վերջնաժան կենտն ավարտվում է և հույս հայտնում, որ գործընթացնող որոշումների ընդունումը չի երկարաձգվի։ Հիշեցնենք, որ այսօր հանրահավաքի 176-րդ օրն է։ Եվ այս թողարկման վերջում բողոքի ցույց Գուրջա անիում։ Հավաքվածների խոսքով Թբիլիսի Բակուրցի Խեթալավի մայրուղու կառուցմամբ փակվում է Ալազանի հովտի խաղողի Ագիներ տանող ճանապարհը։ Նշված վայր հասնելու համար տեղացիները ստիպված են անցնել մի քանի կիլոմետր, որը կապված է հավելյալ ժամանակի և գումարի կորուստի հետ։ Ըստ Գուրջանի քաղաքապետարանի ենթակառուցվածքների ծառայության ներկայացուցիչ հարցը կքննարկվի, իսկ ճանապարհաշինության նախագծի փոփոխությունները հաշվի կառնվեն բնակչության շահերից ելնելով։ Այժմ համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք հիմնական թողարկման ժամանակ ժամը 20:00-ին։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ այդ ժամը։